հիվանդությունները բոլորը կախված են մեր մտքերից։ Ու ցանկացած հիվանդություն մենք մեր մտքով կարանք բուժենք։ Այդ ամենակարևոր կետն է, որ մենք մեծ գումարներ ենք ծախսում բժիշկների վրա եւ այլն, եւ այլն, եւ այլն, ֆարմացևտիկ գնում ենք այդ ցանցի մեջ, ցանցի մեջ, որը շատ մեծ գերշահույթի միլիարդավոր բան է, իրանք չեն ուզի երբեք այդ ցանցից դուրս չգան, բայց ցանկացած հիվանդություն հասկանում մեր մտքի շեղումներից է առաջացել, դրա համար հիվանդության բուժումը մենակ մտքերի ուղղումից կբուժվի։ Ես չեմ ասում այնտեղ ինչ որ վիրահատական խնդիրներ եւ այլն, ասենք ջարդվածքներ եւ բան, այդ տրավմաների մասին չեմ խոսում, այլ ուղղակի այն հիվանդություններից խոսում, որոնք մենք ձեռք ենք բերում տարիների ընթացքում մեր վատ մտածելակերպից։ Կարևոր հետո հասկանանք, որ մեզնից ինչա դուրս գալիս, դա մեր մեզ ուժեղացնում է։ Եթե մենք ուրիշի մասին վատ մտքեր ենք ասում, դա մեզ է վատ ելնում։ Ուրեմն ցանկացած քննադատություն ինքնաոչնչացման ծրագիր է։ Ցանկացած ուրիշին վատաբանում ինքնաքննադատություն է։ Դրա համար իմաստունները ասում են, եթե ինչ-որ մեկը քեզ ինչ-որ մեկին բան մասին ասում է, ինքը իրա մասին է պատմում։